Քաղաքացիները շատ հաճախ ոչ իրազեկված լինելու հանգամանքով պայմանավորված հայտնվում են անցանկալի իրավիճակներում եւ գրում դրանից բխող բացասական հետևանքները։ Ֆիզիկական եւ իրավաբանական անձինք, բացառության բանկերի, վարկային կազմակերպությունների եւ ինկասացիոն կազմակերպությունների իրավունք ունենան առանց որևէ փաստաթղթի առկայության բացառության պահանջությամբ նախատեսված դեպքերի Հայաստանի Հանրապետությունից արտահանել մինչեւ 5 միլիոն կանխիկ ՀՀ դրամ եւ համարժեք կանխիկ արտարժույթ արտահայտված թղթադրամների եւ մետաղադրամների տեսքով, ինչպես նաեւ վճարային արժեթղթեր։ Ներմուծման դեպքում ֆիզիկական եւ իրավաբանական անձինք իրավունք ունեն ՀՀ տարածք ներմուծել մինչեւ 15,000 եվրոյին համարժեք կանխիկ դրամ արտահայտված թղթադրամների, մետաղադրամների, ինչպես նաեւ վճարային արժեթղթերի տեսքով։ Արժեքները գերազանցելու դեպքում Հայաստանի Հանրապետության դրամի եւ արտարժույթի արտահանումը իրականացվում է անկանխիկ եղանակով, իսկ վճարային արժեթղթերի արտահանումը ենթակա է գրավոր մաքսային հայտարարագրման։ Այն դեպքում, երբ իրականացվում է ներմուծում, նշված արժեքների գերազանցման դեպքում արտարժութային արժեքները ենթակա են գրավոր հայտարարագրման։ Նշված գումարների գերազանցման դեպքում նշանակում է տուգանք մաքսային օրենսգրքով սահմանված կարգով։ Սահմանված գումարները գերազանցող արտարժութային արժեքների արտահանումը կամ ներմուծումը առանց գրավոր մաքսային հայտարարագրի լրացմամբ, ինչպես նաև մաքսային հայտարարագրման ենթակա տեղեկությունները կեղծելը կամ դրանք թերի լրացնելը առաջացնում է պատասխանատվություն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։